պես գալիս եք։ Ինչ եք ուզում ասեմ։ Նախ անօրինականությունները մեր պետության սահմանադրության մեջ չկա, բայց անում են անօրինական պաշտոնյաները։ Մեծ մարդիկ են, բոլորն էլ ծերեր են։ Գալիս ենք, զբաղվում ենք ստեղ։ Օր ենք անցկացնում։ Մեզ բոլորովին հաշվի չեն առնում։ Ոչ ոք հաշվի չի առնում մեր ունեցի կենցաղի համար։ Գալիս ենք, նարդ ենք խաղում, կարթ են խաղում մարդիկ, դոմինո են խաղում, աղբյուրը մոտիկ է, զուգարանը մոտիկ է, մեծ մարդիկ ենք, ծերեր ենք։ Հիմնականում երիտասարդներ չկա։ Բոլորն էլ ծեր տարիքով մարդիկ են։ Հիմա եկան, ասեցին, ասին մենք նստած ենք ստեղ, մի քանդեք։ Լոմը վերցրեցին, դրեցին, քանդեցին նաուրա, որ իրանք իշխանություն են, կարող են ամեն ինչ անել։ Մինչև անգամ հենա քանդում են արդեն բան։ Ես ասի մի քանդեք մինչև բան։ Բա մեր ծրագիրը, ասում եմ քու ծրագիրն ո՞վ է։ Ո՞վ է կազմել այդ ծրագիրը։ Էս էլ երրորդ անգամն է գալիս են։ Մի անգամ եկան, էլի մի քիչ շատ էին նստած էինք ստեղ, բան ասցինք, մարդիկ հասկացան։ Էլի թաղապետարանից էին։ Հիմա թաղապետարանի ուրիշ մարդիկ են, քաղաքապետարանի ուրիշ մարդիկ են գալիս։ Եվ միանգամից լոմը վերցրեցին, լինգը, կներեք էլի, որ ռուսերեն եմ ասում, լինգը վերցրեցին, սկսեցին քանդել, սեղանները հանեցին։ Ես ասի տղերք, արեք նստենք, նարդիները դնենք, խաղանք։ Չթողեցին։ Բա մենք տանում ենք լավ տեղ։ Այնտեղ Գետառը որ գալիս է, ուժեղ հոտ է գալիս։ Գետառից մոտը որ կանգնեք Գետառի, կտեսնեք, թե ինչքան հոտ է գալիս։ Տանում ես այնտեղ, բայց հիմա տանում են, ասում է, վերև, ավելի վերև։ Ոչ ջուր կա այնտեղ, ոչ այն փոքր սենյակը կա, ոչ մի բան չկա։ Մեծեր մարդիկ ենք, 80, 90, մինչև 95 տարեկան մարդ կա այստեղ, գալիս է, 94 տարեկան է։ Եվ հին ինժեներ մարդ է, շինարար ինժեներ է եղել, 94 տարեկան։ Կան, բոլորը կիրթ, գրագետ մարդիկ են, օրինակ Սուրիկը։ Էսա Աշոտը եկավ։ Առաջի դեպքը չի, որ ուզում էին քանդել։ Էսի երրորդ դեպքն է, եկան, մեկ, երկու անգամ եկել են, ես ստեղ եմ եղել, չենք թույլատրել։ Գնացել, բայց էս էլ եկան, լոմը, լինգը վերցրեցին, որ քանդեցին, արդեն տեսաք, կեսը արդեն սեղանները հանել են։ Մարդկանց հաշվի չեն առնում։ Նրանք, կներեք արտահայտությանս, նրանք մի բան են ասում, ցավը տանեն։ Մարդու ցավը ոնց կարող ես դու տանես, էլի։ Ուրիշ ինչ կարող եմ ասել, որ մարդկանց մեծերին իրեք անգամ էլ կրկնեցի, ասի, մեծ մարդիկ ենք, մեզ հաշվի չեք առնում, ինչ եք։ Հասկացա, այս անգամ արդեն խնդրանքն էլ հաշվի չառան։ Ոչ մի բան հաշվի չառան, ոչ բողոքը, ոչ խնդրանքը, ինչքան մարդիկ ասեցին, առաջարկեցի, հենա, երկու հատ կաֆե կա այնտեղ, հեն տարեք այնտեղ սարքեք, կաֆեն չի աշխատում, փակել եք։ Երևի քասիբ մարդու կաֆե է, փակել։ Մի հատ վերևը մի քիչ այն կողմը կա կաֆե, էլի բանա, բան, չեն աշխատում, տարեք այնտեղ դրեք, էլի ես իստեղ մեզ, չէ, ստեղ պետք է անենք։ Քաղաքապետարանը կարգադրել է, ստեղ են անում։ Դե քաղաքապետարանը ինչ գործ ուներ։ Եթե 3-4 անգամ եկան, մի անգամ էլ եկան, էլի քաղաքապետարանից մարդիկ կային, ասեցին, արեք գնացեք։ Այնտեղից էին գալիս խմբով։ Դե առաջնորդին ուղեկցում են, չէ՞, բոլորը։ Ուղեկցեցին, եկան, ասեց, լավ, գնացինք։ Էդի մի 3 ամիս առաջ էր, չէ՞։ Էս քանի տարի է, 10 տարի է ես գալիս եմ ստեղ։ Ուրիշ զբաղմունք չունեմ։ Գալիս եմ, մարդկանց հետ շփվում ենք, խոսում ենք, մեկ-մեկ մի խելացի բաներ են ասում։ Նարդի ենք խաղում, շախմատ ենք խաղում, զբաղվում ենք։ Հիմա մեզ զրկում են։ Էս, որ ասեմ, ապրուստի միջոց չի, ապրուստի միջոց չի, բայց կենցաղի համար է սա։